Օգոստոսի 27-ին տեղի ունեցավ Սրբոց նահատակած Մարի Գաբայան նախակրթարանի բացումն ու պաշտոնական անվանակոչությունը։ Ազգային բարերարներ Բաչի և Շուշի Գաբայանները ամիսներ առաջ պատրաստակամություն էին հայտնել դառնալ նախակրթարանի բարերարը, անվանակոչելով այն իրենց հանգուցյալ մորանունով։ Հյուսիսային Ամերիկա Հռոմեական Թեմի առաջնորդ Մուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյանի առաջնորդությամբ բարերարի ընտանիքի, տնօրենության և ծնողների ներկայությամբ կատարվեց պաշտոնական օրհնությունն ու անվանակոչությունը։ Օրհնվեց աղնու հացը։ Ես անգամիևս մեր բոլոր բարերարներուն, նվիրատուներուն մեր քնահատանքը և շնորհակալություն գայտնեմ և վստահ եմ, որ մեր նվիրապերողներու զորակցությունն է, որ մեր ապագա սերունդի դաստիարակության մեջ իր հաջողությունը պիտի բերե, որովհետև նյութապարոյական աջակցություն և քաջալերանքը մանավանդ այս օրերուն տնտեսական այս պայմաններուն մեջ շատ կենսական և անհրաժեշտ են։ Սրբոց նահատակած Մարի Գաբայան նախակրթարան ունի վերակառուցման նոր ծրագիր, որն է ներկայացրեց վարժարանի տնօրեն Ժան Կոսակյանը։ Պիտի լա արդիական դպրոց լավագույն սարքավորումներով, պիտի արժե մոտավորապես 3.5 միլիոն դոլար, 10 միլիոնը ունենք, մնացածը պիտի հավաքենք բոլորս միասնապար, ես շուտով պիտի ունենանք արդիական դպրոցը։ Ուսումնական կետի վրա ամենալավ դպրոցն է մեր նախակրթարանը, մեր բանկամասը, մեր երկրորդական վարժարանը։ Դոկտոր Բաչի Գաբայանն իր խոսքում երախտագիտություն հայտնեց ազգային առաջնորդրանին և տնօրենությանը, որ իրականություն են դարձրել իր երազը։ Ուզեցի անշուշտ մամայիս հիշել և ուզեցի ձևով հիշել, որ իրեն ամենասիրի մոտ է գրլար, դպրոցի շատ մոտ էր, անոր համար ուզեցի դպրոցի դրամը դալ և ուզեմ հայությունը օգնել, կարծեմ թե եթե Ամերիկա վիդե հայությունը դիմանա, պետք է դպրոց ունենանք և ասի բզդիկ պամնե ավելի շատ մեծ դպրոցներով ալ դետ ունենանք, որ աշակերչին գնան հիշևոր հայ են։ Այս նվիրատությունը արի թլա, որ ավելի դպրոցը հարաճանա և ավելի նորություններ և նոր շենքեր և նոր արիտները ստեղծե հայ ժողովրդին։ Բարերարներին իբրև հուշանվեր հանձնուեց նախակրթարանի նոր նշանակը, որն այսուհետ կկրի նվիրատուի մորանունը՝ Մարի Գաբայան։ Թեպետ ուսումնական տարվա երկրորդ օրն էր, սակայն աշակերտները պատրաստել են գեղարվեստական ծրագիր հայկական պարերով և երգերով։ Ներկաները հյուրընկալվեցին վարժարանի Մինասյան սրահում, ապա այցելեցին դասարանները, ուր մեկնարկել էր ուսումնական նոր տարին։ Անիտ Հաթևոսյան, Վարդան Իսմայելյան, Հորիզոն հեռուստաընկերություն։